դատարանը որոշումը հրապարակեց, Ռոբերտ Քոչայրյանի պաշտպանների բողոքները ամբողջությամբ մերժեց։ Այսինքն կշարունակի նա կողքը։ Այո, կշարունակի Ռոբերտ Քոչայրյանը մնալ կալանքի տակ։ Ո՞նց է գնահատում, պարոն Մուրադյան, այս որոշումը։ Նորմալ։ Այսինքն ինչ է կարող, ինքեր չէ, որպեսզի պարոն Քոչայրյանը դիներ ազատվի։ Մեր կարծիքով ոչ։ Ամուր է մեղադրում։ Մենք դատարանի որոշումը չենք ստացել, միայն հրապարակվել է եզրափակիչ մասը։ Որոշումը ստանալուց հետո կպարզվի։ Այն ամենից դիտեր առաքության մեջ նշել էիք, որ Ռոբերտ Քոչարյանը կթաքնվի խոչընդոտի, թե այդ բունկեր կան, որը չեք ներկայացրել հանրությանը, որ դուր ներկայացնեք հիմա։ Նկատի ունեմ դրմփակ դատական նիստում տեղի ունեցածը ես չեմ կարող հիմա հրապարակել, բայց մենք մեր առարկությունների մեջ գտել ենք, որ կթաքնվի քննությունից եւ կխոչընդոտի միջդատական վարույթին։ Խնդրում եմ այսքանով վերջացնել։ Այո, մասնակցում եմ։ Ռակցիան ինչպեսին էր։ Ես ինչպես կարող եմ ասել, թե ռակցիան ինչպեսին էր։ Չէ, որևէ արձագանք չի կարող լինել այդ ժամանակ։ Այսինքն Սարգսյանը հարցակնվել է այդ գործով որպես։ Չեմ կարող ասել։